Ոստիկանի մասնագիտության բնույթն ու գործառնական պարտականությունները պահանջում են լինել ֆիզիկապես պատրաստված, ինչին ֆիզպարապմունքներից բացի նպաստում են նաև տարբեր մարզաձևերի առաջնությունները։ Համաձայն ոստիկանության մարզական միջոցառումների 2019 թվականի օրացուցային պլանի մարտի 13-15-ը Դինամո մարզական հասարակական կազմակերպության մարզասրահում անցկացվեց ոստիկանության սեղանի թենիսի առաջնություն։ Մրցույթին մասնակցեցին Հայաստանի Հանրապետության ոստիկանության 19 ստորաբաժանումների և Արցախի ոստիկանության հավաքական թիմերը։ Թիմային հաշվարկում հաղթողի կոչումը նվաճեց Լոռու մարզային վարչության հավաքականը։ Երկրորդ և երրորդ տեղերը զբաղեցրին Արցախի ոստիկանության և Շիրակի մարզային վարչության հավաքական թիմերը։ Առաջնության հաղթողները և մրցանակակիրները պարգևատրվեցին համապատասխան կարգի դիպլոմներով և դրամական պարգևներով։ Պարգևատրումը կատարեց ոստիկանության մարտական և ֆիզիկական պատրաստականության բաժնի պետ Արմեն Մկրտչյանը։